Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում հարուցված քրեական գործի շրջանակներում հունիսի 20-ին ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ դատարանի որոշումներով խուզարկություններ են կատարել այսպես կոչված օրենքով գողեր՝ Մանեթի տղա Սամվելիկ Մականվամբ Սամվել Հարությունյանի, Աֆուլիկ Մականվամբ Ռաֆայել Խոյեցյանի, Շաումյանցի Ժիրո Մականվամբ Ժիրայր Բրուտյանի, Լեննականցի Սուրո Մականվամբ Սուրեն Ավետիսյանի, Լեննականցի Արտյոմիկ Մականվամբ Արտյոմ Ղազարյանի, Զապ Մականվամբ Անդրանիկ Սողոյանի, Սևո Մականվամբ Պարմեն Մանուկյանի, Մասիվցի Անդիկ Մականվան Պանդրանիկ Հարությունյանի, Ալո Մականվան Ալեքսանդր Մակարյանի, Գորիսեցի Արտեմիկ Մականվան Արտեմ Դինունցի, Օշականցի Գևորիկ Մականվան Գևորգ Մելիքյանի, Քոնչո Մականվան Նորայր Փիլոյանի բնակարաններում։ Ոստիկանները հարուցված քրեական գործի շրջանակներում նույն օրը դատարանի որոշումներով խուզարկել են նաև քրեական հեղինակություններ՝ Մեծամորի Երո Մականվամբ Երվանդ Ոսկանյանի, Շալո Մականվամբ Շալիկո Մանուչարյանի, Վիրաբիկ Մականվամբ Վիրաբ Գասպարյանի, Պիստ Մականվամբ Արմեն Իսրայելյանի, Էրեբունի Մասիվցի Տիոմ Մականվամբ Արտյոմ Հարությունյանի, Նորադուստի Արա Մականվամբ Արա Բանդուրյանի, Արտյոմ Կանևսկոյ Մականվամբ Արտյոմ Հարությունյանի, Մասիվցի Ժիրո Մականվամբ Պարո Իրաղաջանյանի, Յայա Մականվամբ Արմեն Գրիգորյանի, Տիզ Մականվամբ Արթուր Սեդրակյանի, Պրատ Մականվամբ Ռադիկ Մկրտչյանի, Մասիվցի Ռաֆո Մականվամբ Ռաֆայել Նազարյանի, Դմբուս Հենդո Մականվամբ Հենրիկ Մանուկյանի, Տույ Մականվամբ Արթուր Ղազարյանի, Կիևյանցի Յուրա Մականվամբ Յուրի Ուտոյևի, Մասիս Մականվամբ Մասիս Գրիգորյանի, Բոգո Մականվամբ Ռուբեն Կոստանյանի և Պրոշյանցի Գևորիկ Մականվամբ Գևորգ Ավետիսյանի բնակարանները։ Արդյունքում հայտնաբերվել են զենք, զինամթերք, թմրամիջոցներ և այլն։ Մասնավորապես Մասիվցի Անդիկ Մականվամբ օրենքով գող Անդրանիկ Հարությունյանի բնակարանում հայտնաբերվել են մեթադոնի նման ող դեղահաբեր, բյուրեղանման զանգված ու հրացան։ Ալո Մականվամբ օրենքով գող Ալեքսանդր Մակարյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել են Մակարովի փամփուշտներ ու մարիխուանայի նման ող զանգված։ Մարիխուանայի նման ող զանգված է հայտնաբերվել նաև Գորիսեցի Արտեմիկ Մականվամբ օրենքով գող Արտեմ Դինունցի բնակարանի խուզարկությամբ։ Օշականցի Գևորիկ Մականվամբ օրենքով գող Գևորգ Մելիքյանի տան խուզարկությամբ Բաքում հայտնաբերվել են կանեփի թփեր։ Քոնչո Մականվամբ օրենքով գող Նորայր Փիլոյանի տան բակից ևս կանեփի թփեր են հայտնաբերվել։ Մեծամորի Երո Մականվամբ քրեական հեղինակություն Երվանդ Ոսկանյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել են փամփուշտներ։ Շալո Մականվամբ քրեական հեղինակություն Շալիկո Մանուչարյանի բնակարանից հայտնաբերվել են հրազեն ու փամփուշտներ։ Վիրաբիկ Մականվամբ քրեական հեղինակություն Վիրաբ Գասպարյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել են դեղահաբեր, որոնցից երկուսը մեթադոնի նման ող։ Պիստ Մականվամբ քրեական հեղինակություն Արմեն Իսրայելյանի տնից հայտնաբերվել է հրազեն ու հրացաններ։ Էրեբունի Մասիվցի Տիոմ Մականվամբ քրեական հեղինակություն Արտյոմ Հարությունյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել է հրացան։ Արտյոմ Կանևսկոյ Մականվամբ քրեական հեղինակություն Արտյոմ Հարությունյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել են հրացան ու փամփուշտներ։ Նորադուստի Արա Մականվամբ քրեական հեղինակություն Արա Բանդուրյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել է հրացան, փամփուշտ, թուր և մահակ։ Մասիվցի Ժիրո Մականվամբ քրեական հեղինակություն Պարո Իրաղաջանյանի բնակարանում հայտնաբերվել են հրազեն, դանակներ ու մահակներ։ Հիշյալ օրենքով գողերն ու քրեական հեղինակությունները բերման են ենթարկվել ոստիկանության տարածքային բաժիններ։ Նրանց բնակարաններից հայտնաբերված զենք, զինամթերք, թմրամիջոցի նման ող զանգվածներն ու այլ իրեր ուղարկվել են ոստիկանության փորձաքրեագիտական վարչություն, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։